Hai, që në gjanë barënër, hoa në zeti e vëmën këtë në mëngë bimin që drajfum, ajësor mërë motë lini lua pagonja, erku më licek, e talojnë erku banzit në i hetevic, me ka mëndës të në mëngë shefna e të banzit në i jef, mjusë ja sen të asat akhranik në banzit në i cë me ka sef aftëv, sen të sef Subaru e Mercedes, me kell mëndës të në mëngë zërujet, jef Volga. Esa këna e këtë hinsh dhevi, janë këtë cëkhen, esi mec pusk në mërë sirvac kartez në zhoqan, hima me kësën këtë cëkhocin, minç sëkse lampa e në like drek, bashkanu të kësa li këtë e dëshvash që shatëm këntrum like drek e bashkanu të këvërtoj sverqe shatë kiqen like e. Tak, mersi, mersi like e, mersi patë pësë kemar, iski hima me në artën karang, shajëveng. Tak, jes në stelojnë Mercedes i kjekin, bajc Mercedes e të kanel arak qi, se të zasac enzes Mercedes e matoro shutat sëkun, bajc porcën kësa banë manen. Так, все, жо, газен талис, гнац. Гнац, артен кафто на экшумен. Есть шатак, чем кшели вор авто, мотора цехи, вор ты в шат вор фарума, оборот на шат авакум, с мотора цехума. Есть мерсеси, так что давайте на мике на авто на его ценян с паум. Сак, ором, субару на экин чарага кшу. Субару я арагу цену мотори дзену, у мерсеси коски, вообще. Тарбер банен. Так, камац, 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 чекнес, чекнес, чекнес. Так, чекнес, лор са нормала. Lor sa normala, joc sa 4 aftonel, chot ketu men gnatsenk shajvum enk. Tak, ste karavor ima von ov inch keta, ach komis te zak komis, ach komis tramplina joc. Ste shot shot etak shkelin, ma von skansten mus aftonere. Oro! Subarin voshets mikich tervara. Ayo gnat Subarun arachi afton vor tskhelua. Oro, vsyo minus minus bumper, minus peredni bump. Oro, vsyo akne tsrav. Vai hor, sare vor es inch katarum. Tak, shajvum enk, men kshum enk. Tak, karma, kamats, kamats, tak kamats, aha. Մենք անցանք մյուս ավտոներ, օրով Վոլգան ինչ է արել, վայ հորը, սարև։ Տակ, ժողջան Վոլգեն էլ թռավ, մնաց մենակ մի միլիցա ու միա բանձիտ, տո իս մենակ ես եմ մնաց ու միա միլիցա, էրկու միա միլիցա արդեն ծխավ, ոնց տեն մեկ Վոլգեն պրոստ են, որ թռում է եսի մուր, կարեք կշենք մեր Մերսեդեսը անկաչ ծխի, կշում ենք էլ, որ մեր Մերսեդեսը կարոսնի վրա, մենք արդեն կարում ենք անցնել, շատ հերոյն եք մլիցուց և պրիչոմ ասի մանակ, որ մատորոլը չենք ծխետի էր ետ կստյա, որտև 200 տակ հենց 200 անցնենք, սյո մատորոլը կծխի, տակ շտը 180 ենք վրսնում, մատորոլ շատ չեմ ուզում առագաստեմ, տակ աչկիս մենք երկուսով հասնենք միջը վերջ դաժը, օրո, էդ ձևի, միջը վերջ հասանք ժո, եսի մլ ես ավտոյամա, եսի պրոստը ռեկորդան ասամ ձերը, որ ոչ նա այկ արդեն մատորը թե մարգատերեց, Եվ ստեղ արդեն կարելի է տորմուստալ, որ հանկարծ սկի և մեր սիրված մլիցեն, այո, հասավ մեզ, հասավ մեզ, բայց արդեն չորլա, բանման կարանք պակնենք պրինցպի, ոյ, բայց ինկարավեց ասկացա տորմուս չի կավամանդել, ես պիսոքի վայ պլպլեի տանք և գնաց, տակ, արդեն պտպախան այկ պախան բանձիտները, Վոլգան էլ ատրնում, տակ հետևներից, և շատ կամաց ավտոն վեկալի, աչկիս պետք ավ վեկալի Վոլգեմ, սյոտիկիմ, բայց թե լավ, նայնք իմիջալություն ավտոն Արդեն ձեներա կալիս կալոտ կեքից, օրը, ժեստ, տակ, լարեք նայնք են միս տեղը ինչը կատարվում, տակ, իմա Սուբարուն կթրնի նայք, իմա Սուբարուն կթրնի, Սուբարուն վայտը նորմալ թրնի ինձ թումը, չի գեմխի, տակ, կարեք միքի չարգասնենք, օրը, պրոստը ժոր պուլյալնի, Իմ ավտոն ուր տեղա, օրը իմ ավտոն, գնաց, օրը կոմոց, կոմոց, ըհը, կիչրում Վոլգ, օրը, աչ, աչ, չի դարում, վայ, սավ, չի դարում, աչ, ժող, չի է միջա կատարը, մատորը ծխելա, օրը մատորը ծխելա, տեն մեկ չկշի մի կես վար կես երոպի ու մատորը ծխամի զրոյոտ էլ չէի կարում պավորոտան է, դաշ պավորոտը չէ աշխատում, ռուլեսկի չէ աշխատում, տակ, ոնց տենում ենք, Մերսեդեսին մենք կպինք իմիջալոս, տակ, շտո մեր զադանյան արինք մենք մրիցայինք, տակ, ես ինչ այսի, Վոլգան սենցացխած, Ժոսկ, բայց ձեն էլ նայքի ժոսկ է, տակ, ուրան են մյուսը, արը Սուբար նուրդ է այտակշկյա, Սուբար չիք, Սուբար, օրը, Սուբար, Սուբարուն ավել է ամնա վերջ հասել ամարյա, ասել այս, սպաս եսի վերջը չի, բայց չոտքի տեղա ասել, նայք ուր տեղա նարյաս, եսի լիժայշ պալիս եսկի ասել, եսի արդեն,
Ora mi varkian, ես նոր հասկացա այս ուրտեղ, այս լաս ուրտ ու ստեղ բլիժեշ, բայց ես չկար։ Վերևից անկե, ժող, այստից անկե։ Այստից անկելա վար հոր սարե, որ այս ինչ արես ու բարըն։ Լավ, ես ես են ժող, հիմա արեք պորձենք սուբարև։ Ոնց տենում ենք մլից ավտոևը, որ ես կշում ես սաղցկան, հիմա պորձենք Վոլգավ կշենք և ունենց անենք, որ սա մնանք, չգեմ, էտի ստացվելի ոտը չէ, բայց արեք գաստանք, տակ դնը գնաս, թրան, արդեն բածի տերեն այք, զրոյոտել թրավ, դավայ արյասեմ։ Արի ասեմ, այսի ուրիշ բան, այսի արագավտը, գնաց, այսը դաժանի ստումա կասնենք, մեզ այսին փորձենք տարան անենք ծխենք, տաղաք, արի ասեմ, որը շոտ տաղագեն, բայց բեսամ տաղագեն, ժոգ, բայց իմա փորձենք աբարոտներ ավակենք, 200-ից անցնենք, եթե 200-ից անցնենք, մեզ այսին ասատ կասնենք, Սուբարուին չգիտեմ, դժվար թե, արա բանը թրավ արդեն կալոսի մասը, Ora, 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 da, aha, e cu ore sunt artene tumeng, da, vai camac, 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 hanka se upravlja ime se čkor cenenk, te čekat se bakvin ha, orto, kos, ora, sinč, zevi, ne upravlja ime, če, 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 strampljov, če, muzum, strampljov, o, Subaru cakav, Subaru trampljov, travi, cakav, žog, naj, Subaru in, vse, menac Mercedes, Mercedes, ne, ački, caki, da, vai, tormuzenk, a, če, ste, ora, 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 sinč, a, kotor, vumele, naj, kele, o, trampljne, čenka, amternel, mirafton, ora, mink, Մենք գոնե նորմալ կշենք, սպասի, սպասի, փորձեմ ուպրավլի հետ անեմ, դավայ, աջ ենք դարնում, աջ, արա, արա, վայքու, արա, դժվար համուշող, սենց կամերով նայել, համել, բանել էլ, պրոստը նույն կնոպ կեքն են, և չես կա ակշես է, որ նայում ես էլի, դրա համար սենց բաներաստացում, Այս ինչ գեշանքնում, ես ինչ գեշացը բախվում մեր Վոլգան, վայ նատուրի, տակ, բայց հելը կշում ենք, դավայ, որը, վայ հորը սարև, տակ, կամաց, կամաց, ահա, կալոս են չթրնեն կարևորը, հելը կկշի վայտ է, տակ, բախս բեց, կալոս են չին, կալոս են չին կնում, ահա, դավայ, Այ, չէ, սոտքի ծխել ես ցենտրալի բանը, տակ, արեք, անջատենք իսկուստունից իլեկտը, Եվ փորձենք մենք կշենք, իէ, խի ես տորմուս տալիս, արա, խի է տորմուս տալիս, էլ մի վարկյան, չի ջոգա, ինկյան տորմուս է տալիս, արա, ես պետք է կշեմ, խի ես դու ավտոմատիկ տորմուս տալիս, ժոգ աչքիս ծկել ավտոն նատուրի, որովհետև ինկյան տորմուս է տալիս, ոչ գազ, ոչ տորմուս, ոչ աջ, ոչ զախլրիվ ատկազ է տվե, սախ ինչ կա, ես ավտոմ մեջ սա ինչ կա ատկազ է տվե, բայց նայք, ամենայտակշկի է նա, որ նայք, համ տորմուսներն են մարգատանում, համ մատորը չկա, Բայց մարդը են որ միակ ավտունը, որ հասամ մինչև վերջ ծելի, որտև կամաց է հետում տորմուզով միշտ։ Այ, այ դրամը պետ կամաց կշել։ Մալադետ զրոյոտ ճան, հիմա գնացին կալու Սուբարոյի դերում։ Դե ինչ Սուբարո ճան, դու պատրաստ ես ծխելու, բայց չկանի որ ես եմ կշելու, բայց դու Սուբարո միջով էր չասցեմ, չնայց դժվար ասենց առակ ավտո միջով էր չասցեմ, միշտ ուզում եմ առակ կշեն ծադրինալին բան, բայց փորձենք միջով էր չասցենք և նենց անենք, որ մլիցեքը մեզ չկպնեն, տակ, դավայց է, ես անգամ միջարյոց Մերսեդեսն էլ այմ դեմ, Մերսեդեսն էլ այմ ծխինց ծխելու, տակ շտո պետք ա Մերսեդեսը փախլենք, որ այ սենց կես, այ տենում եք ինչ էր ուզում աներ, շատ սիրուներ, շատ հետաքրքրի էր, բայց դու թքեցիր բրատան, տակ մեզ հեսը ծխելով այդ ու մաժող, մենք շարանակում ենք կշել, նայնք մյուսների մոտ ինչ է կատարում, օր, կշում են առակ, արա ինչ է, մի վարկյան ժող, մի վարկյան տեղափոխվա ուշների մոտ ու նայնք ինչ է կատարում, վայ հոր սար, տակ ես պլան բ եմ անում, դավայց ավտոն սարկենք, Ահագի մեջ, վայ կու, տեսակ ինչ եղա, հետ մոմինտի, որ տակից աստում էր սարկի ավտան, ատուրի, որը զրոյոտն էլ թրավաչքիս, սպասեք էլ է, լայնք ինչ է կատարում, զրոյոտը նայք ինչ է անում, զրոյոտ վայ կու թկեց, զրոյոտն է թկեց, ուզում էին իսկ Օրը, որ դաժը կպա իրան, վայ հոր սարվ, Վոլգայնսկի կպա, որ ես ինչ էրի, ես ինչ արի, անոր ես սարկի ավտոնելի ծխավ, վայ հոր սարվ, ես Սուբարուն ես ինչ էր կշեմ ես նորմալ որ լինտակ, էլ դավայց է կշենք փորձենք երեկ կալոսով, դավայ Բայց պրինցպի սկիզմ եմ, կարոն հա, կարոն հասեն, այը, ու մերս ես շատ առագա կշում, մերս ես շատ եմաննը, դա, կարեք փորձենք, ասենց մի կիշտ տորմուզով կշենք, որ ասեն ինձ, օրը, դու լավ էլ է, աղբոր պես, գոնես տե մի ծխի,
Vai horas arev. Կամաց էլի, որ ասեմ, էլի ցխի ժող, էլի ցխի ավտոն, շատ բան է հիլիպիկի աչո ավտոն։ Так, զատո կասեն ինձ։ Նայք, նայք արդեն տերում Մերսեդեսը գալիս է, Մերսեդեսին տերում եմ արդեն։ Նայք ինչ աղացան տակա գալիս, պետք է ռազգոն հավաքել։ Դավայ, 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 արագ, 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 սուբրո, պետք է թռնենք։ Պետք է թռնենք։ Так, Մերսեդեսը ուր տեղ է։ Ա, Մերսեդեսը ոսյո մինուս։ Մերսեդեսը արդեն մինուս, так, տրամպլին չանցավ, Վոլգան ու 07-ը փոխվում են պրոստ հետևիցս։ Так, давай Subaru 200 բաց գոնե։ Գոնե 200 բաց, որտեղ ես գիտեմ Volga, Volga-ն 250 տակ է դտում է մինիմում։ Էդի մինիմում 270 դաշ, նայեք ինչ արագություն է բացել։ Նայեք ինչ ձևի է մոտիկանում ինձ։ Անից արագացում ոնց որ ես կայնացել եմ նայեք հլա, բայց քանի որ արդեն համարի ասանք, համ ես էլ 250 բացի, օր պիսո կայնի, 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 կայնի։ Հետաքրքրեն գնա տորմուս կտա թե ինձ կծը բխի։ Օրո։ Վերջի ուբրավլանիսը կորցեց Volga-ն սյոտքի, նայեք ինչ արեց, հլա նայեք ինչ արեց։ Так, ես մերա կակը ջարդի։ Ակես ջարդի։ Օրո։ Նայլը 07 ուզում էր ցխեր։ Բայց ոնց տենում եք։ Թռավեց ինչ սարը այդ ընկավ։ Вообщем, կաացա գրեի, բայց իրականը սարկելով բաներով մի քիչ չիտերսկի բան, պրոստը որովհետև դժվար ժող հապ ցույց տալ ինչա կատարում։ Համել խալ միաժամանակ, բայց ոնց տենում ենք մեր մոտ ստացավ։ Լյուբոմ սուչի։ Ժողջան, այսօր այս կաննեի պատրաստ է, եթե ուզում եք հետաքրքրի սենց վիդեոներ անպայմ ավելի շատ լայք դրեք, որ անեմ սենց վիդեոներ, բաժանոթեք ոչ բաստանք, ձեր թոնեսներ բի միջի դրայվում, պակա-պակա։